Վլադիմիր Պողոսյանը, ով վերջին շրջանում նկարահանվում է Կույր աշխարհ հեռուստասերիալում, գեղեցիկ ֆոտոշարք է ներկայացրել Instagram-ի իր էջում, որտեղ նա իր փոքրիկ շնիկի հետ է։ Լուսանկարներին կից նա գրել է. «Ամեն մարդ պետք է ունենա իր փափուկ անկյունն այս կյանքում»։ Իսկ հեռուստասերիալի մասին նա գրել է. «Անսպասելի ու անկանխատեսելի զարգացումներ են սպասվում Կույր աշխարհ հեռուստասերիալում»։